Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, հոկտեմբերի 31-ից նոյեմբերի 1-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 65 դեպք, որոնցից 3-ը նախկինում կատարված։ Մասնավորապես մարմնական վնասվածք հասցնելու 14, անձնական ունեցվածքի գողության 13, թմրամիջոցի հայտնաբերման 5, փարդախության և մաքսանենգության 4-ական, պաշտոնյական լիազորությունների չարաշահման 3, հյուրասպան կամ վատնման, դրամանենգության, խուլիգանության, պաշտոնյական կեղծիքի կամ անփութության, իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնության, ծեծի ու փաստաթուղթ կեղծելու 2-ական, կողոպուտի գույքի դիտավորությամբ վնասման, հարկերից խուսափելու, ապօրինի ծառահատման և ակնհայտ հանցավոր ճանապարհով գույքի ձեռքբերման 1-ական դեպք։ Հայտնաբերվել է 4 հետախուզվող, կամավոր ներկայացել է 1-ը, գրանցվել է զենքզինամթերքի կամավոր հանձնման 1 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 2 և կողոպուտի 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 8 պատահար, ինչի հետևանքով 12 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։